Կանխատեսելի դավաճանություն անթույլատրելի առևտուր մարդկային կյանքերի վրա, Երևան Ինֆո.կետ.ռ-ում գրում է։ Գերիները դարձել են Նիկոլ Փաշինյանի ու Իլհամ Համալիևի առևտրային գործարքի բաղադրիչը։ Այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանը ականապատված քարտեզների դիմաց վերադարձրել է նոյեմբերի 16-ին գերեվարված 10 հայ զինծառայողների։ Ընդ որում ՀՀ պաշտպանության նախարարության հաղորդ հաս պաշտոնական տեղեկատվության համաձայն նոյեմբերի 16-ին ադրբեջանական կողմը գերեվարել էր 24 հայ զինծառայողների, եւս 13-ը համարվում են անհետ կորած։ Ականապատ քարտեզների դիմաց ինչու բոլորը չեն վերադարձվել, հարցի պատասխանը շատ տրամաբանական է։ Դրանք կվերադարձվեն նոր քարտեզների դիմաց։ Ըստ ամենայնի, այդպիսին է Բաքվի պահանջը։ Եթե Փաշինյանը պայմանավորվածություն ունի տալ բոլոր քարտեզները, թող միանգամից տա, ինչու է իզուր տեղը ռիսկի ենթարկում զինվորներին, նրանց հանձնում որպես գերի, հետո սկսում սակարկել։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև զինվորների քարտեզների դիմաց գործարքն ավելին է, քան սովորական տրաֆիկինգը։ Սա մարդկային կյանքերի անթույլատրելի առևտուր է քաղաքակիրթ աշխարհի անտարբերության, Ռուսաստանի թույլտվության եւ Հայաստանի ներկայ իշխանության ստորակարշության եւ ողորմելության հետևանքով։ Պաստորեն Ալիևը գտել է հարցերն իր ուզած ձևով լուծելու կար ճանապարհը, գերեվարում է մեր զինվորներին, հետո նրանց դիմաց ստանում տարածքներ եւ քարտեզներ։ Հայաստանի իշխանությունը, համաձայնելով Ադրբեջանի կողմից թելադրված խաղի այդպիսի կանոններին, ըստ էության մեղսակից է դառնում Հայաստանի Հանրապետության քայքայիչ ոչնչացմանը, որովհետեւ դժվար չէ հասկանալ, որ մի օր քարտեզները կսպառվեն, հետո արդեն մենք ստիպված կլինենք գերիների դիմաց իջել միջանցք Սյունիքում, հետո ողջ Սյունիքը, հետո արդեն հերթը կհասնի Գեղարքունիքին եւ այսպես շարունակ միջև Երևան։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանագրում հստակ գրված է, որ երկու կողմերի զորքերը պետք է մնան այս դիրքերում, որտեղ գտնվում են, իսկ ռազմագերիները պետք է վերադարձվեն բոլորը բոլորի դիմաց սկզբունքով, առանց նախապայմանի։ Եթե փաստաթղթի այս կարևորագույն կետը չի պահպանվել, կնշանակի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունը այլևս չի գործում։ Հայաստանի իշխանությունը պարտավոր է նախապահովել բավարար անվտանգության եւ սպառազինություն, որպեսզի մեր զինվորները գերի չընկնեն։ Գերիների դիմաց տարածքներ կամ քարտեզներ տալը ավելին է, քան պետական դավաճանությունը։ Գերիները պետք է վերադարձվեն համաձայն միջազգային նորմերի եւ մարդու իրավունքների կոնվենցիաների։ Պատերազմից անցել է ավելի քան 1 տարի, մենք առ այսօր չունենք կառուցված առաջնագիծ։ Սա հատուկ նպատակային քաղաքականություն է, այնպիսի տպավորություն է, թե արվել է եւ արվում է ամեն ինչ, որ մենք անընդհատ ունենանք գերեվարված զինվորներ ու հետո նրանց վրա սակարկություններ սկսենք։ Եթե ի սկզբանե մեր ժվեր գերիների դիմաց քարտեզների գործարկը, միգուցե այսօր արդեն Բաքուն այդքան էլ շահագրգիր չլիներ գերեվարվածներ պահելու հարցում։ Ալիևը հասկացել է, որ այս մեխանիզմն աշխատում է, հետևաբար մինչև վերջ փորձելու է գերիներ վերցնելու տարբերակով հարցեր լուծել։ Դե իսկ Փաշինյանը հավանաբար գերիների գործոնը պետք է որ չասեն դավաճանը։ Հիշում եք, մի ժամանակ էլ ասում էր, գերիները մեզ կներեն մի ամիս կամ երկու ամիս ավելի Բաքվի բանտերում մնալու համար։